Բան Ռուբինյան պատերազմի առաջին օրից մինչ օրս միջազգային համայնությունը տարբեր երկրների ակնհայտ խումբը հայտարարությունների ողանդակության փոփոխություն են այս ընթացքում նկատել։ Դուք ինչպես կգնահատեք նրանց քայլերը եւ արդեն գոհ ենք արդյոք այն արձագանքներից, որոնք հատկապես վերջին 3-4 օրերին եղան։ Ընդհանրապես կարծում եմ այս պատերազմի երկրորդ, երրորդ օրերից սկսած միջազգային խաղացողների եւ ընդհանրապես միջազգային մամուլի եւ հանրության շրջանում որոշակի ընկալման փոփոխություն տեղի ունեցավ Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ, մեզ համար ձեռնտու փոփոխություն, ըստ էության աշխարհը ընդունեց այն փաստը, որ Թուրքիան ներգրաված է հակամարտության մեջ, ներգրաված է պատերազմի մեջ ընդհուպ ֆիզիկապես եւ որ նաեւ տերրորիստներ են օգտագործվում հայության դեմ։ Դիվանագիտական առումով սա բնականաբար դրական է մեզ համար եւ մեծ հնարավորությունների տեղ է բացում, բայց ուզում եմ շեշտել, որ հիմա անկախ դիվանագիտական հաջողություններից ամենակարևորը ռազմական ճակատում եւ թիկունքում պինդ կանգնելն է, որովհետեւ մեր դիվանագիտությունը կարող է հաջողել միայն այն դեպքում, եթե մենք որպես ժողովուրդ եւ մեր զինված ուժերը պինդ կանգնեն։ Պարոն Մարությանը, ես պարոն Մարությանը չեմ։ Պարոն Մարությանը, պարոն Մարությանը պահանջում է, որ առանձին հանդիպում լինի քաղաք հանդիպում ռազմաճակատի հետ, որպեսզի ավելի ինֆորմացված լինեն պատգամավորները։ Դուք ավելի շատ բան գիտեք, քան ընդդիմությունը, որ պետք է ինչ-որ հանդիպում լինի եւ Մարությանը նման հանդիպման անհրաժեշտություն անհրաժեշտություն է տեսնում այսօր։ Չհասկացա ձեր հարցը։ Ընդդիմադիր պատգամավորը պահանջում է, որպեսզի հանդիպում լինի քաղաք վարչապետի հետ, որի խորհրդարանի անդամություն չունեցեք, նման հանդիպման անհրաժեշտություն այսօր կա եւ ինչ տեղ որը արժեքավոր է եւ դեռ հրապարակային։ Ես չգիտեմ ինչ գիտի կամ չգիտի պարոն Մարուկյանը, ես դեմ չեմ այդպիսի հանդիպմանը, ես կարծում եմ ազգային ժողովի նախագահը քննարկեն իրեն։ Անդոբենյան 3 ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հանդիպեց Թուրքիայի արտգործ նախարարի եւ նախագահի հետ, մենք ինչ ենք ակնկալում այս հանդիպումից եւ երկու ստեք հնչած հայտարարությունները ինչպես կմեկնաբանեք, ավելել նաեւ որ այսօր Թուրքիայի արտգործ նախարարն է մեկնում Ադրբեջան, դա որևէ կերպ կարող է անջատած ունենալ տեղի ներդրումը։ Թուրքիայի ցանկացած հայտարարություն վերջին շրջանի այդ հայտարարությունների վերաբերյալ ըստ էության նոր ասելիք չկա։ Թուրքիան անցել է բոլոր կարմիր գծերը, իրեն պահում է տերրորիստ պետության պես եւ ըստ էության վերածվել է տերրորիստ պետության։ Ինչ վերաբերում է մյուս միջազգային գործընկերներին, մենք բոլորից ակնկալում ենք շատ կոշտ հանդիմանում եւ կոշտ քննադատություն Թուրքիայի եւ Ադրբեջանի այս հակաօրինական, հակահումանիստական եւ ագրեսիվ գործողություններին։ Մնացած առումներով կտեսնենք։ Անակնությունների սկիզբ տեսնի այսպես հիմնարձականներ ավելի հասցեական ավելի։ Իհարկե, իհարկե ակնկալում են, կրկնում են, կան դրական միտումներ ընդհանուր առմամբ աշխարհում եւ մեր գործընկեր պետություններում հայտարարությունների մակարդակով, ընդ որում եւ հրապարակային եւ ոչ հրապարակային, բայց ամեն ինչ կախված է մեր որպես ժողովրդի կամքից։ Բացի հայտարարություններից միջազգային համայնությունը մեր գործընկերները ի՞նչ գործունեություն քայլեր պետք է իրականացնեն։ Դաշնակից պետության մասին։ Խոսելով դաշնակից պետությունների մասին, ես վստահ եմ, որ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահները եւ բնականաբար առաջին հերթին Ռուսաստանը կկատարի իր կարևոր դերը այս տարածաշրջանում խաղաղությունն ապահովել։ Պարոն Ռուբինյան, Ռուսաստանի արտգործ նախարարն է հայտարարել, որ պատրաստ են կազմակերպել հայտարարել Ադրբեջանի արտգործ նախարարների հանդիպումի խմբի մասնակցությամբ։ Դուք տեղեկություն ունեք առաջիկայում մոտ ապագայի մասին, որ նման հանդիպում նախատեսվում է արտոնական Երևանի հետ։ Այդպիսի տեղեկություն ես չունեմ։ Գրանտը դադարեցնելու միջազգային համայնության քոչերը, որոնք այս 10 օրերին կազմակերպ են եղել, ինչ պիտի լինի, որ իրականություն դառնա։ Եթե հիշում եք առաջին քոչը,
այսինքն առաջին համատեղ կոչը համանախագահ երկրների նախագահների եղավ մի քանի օր առաջ, որից հետո Հայաստանի արգոս նախարարությունը ըստ էության դրական արձագանք է դրան, բայց ինչ լսեցինք ի պատասխան դրա, թուրքա-ադրբեջանա տերորիստական կողմից շահունակություն ագրեսիվ հայտարարությունները եւ ըստ էության հրաժարում հաղորդում հաստատելուց, այս անգամ արդեն 3 հնչել է համանախագահների, համանախագահ երկրների արգոս նախարարների կոչը ավելի խիստ եւ կարծում եմ մենք պիտի սպասենք ադրբեջանական կողմի արձագանքի։ Այսօրվա հարաբերական այդ կարծես թե անդոր վիճակ է, անդոր ասեմ, կապ ունի այդ հայտարարությունների հետ, ինչ է կապվում։ Ես կարծում եմ դեռ շատ վաղ է գնահատական տալ այսօրվա վիճակին, անդոր է թե ոչ, որովհետև պատերազմ է եւ թեժ է եւ այո, այս պահին հարաբերականորեն կայուն է, բայց պետք է հասկանանք, որ սա պատերազմ է, սա հայրենական թեժ պատերազմ է, որում մենք պիտի կանգնենք մինչև վերջ։ Պարոն Դեմենյան, Փաշինյան արդեն կարծեմ 4-րդ հեռախոսացույցն է ունենում Վլադիմիր Պուտինի հետ։ Մենք ինչ ենք հանդգնում Ռուսաստանից եւ ո՞նի բան, որ Ռուսաստանը պետք է անունի պարտավորություն այդ դեպքում անել։ Ես արդեն ասացի, մենք վստահ ենք, որ մեր բարեկամները եւ առաջին հերթին Ռուսաստանը իրենց դերը կայունացնող դերը այս տարածաշրջանում կկատարեն։ Պարոն Հայրենի վերջքայինը դուք մի քանի օր առաջ դուք ազատությանը եւ հանրային հարստանգերությանը տված հարցազրույցում ասացիք, որ հապկից ակնկալություն եք եւ այս պահին մեր ներուժների բավարարում է մեզ ռազմաճակատում։ Խնդրում եմ ասել, արդեն մի քանի օր է անցել ձեր այդ հարցազրույցից հետո, մենք շարունակում ենք ապավինել մեր ներուժին, բայց ակնհայտորեն ակնկալում ենք նաեւ հատկապես ռուս դաշնակցի միջամտությունը։ Այդ միջամտությունը ինչ ձևով պիտի դրսևորվի, մի քիչ ավելի առարկա։ Ես մի քանի օր առաջ չեմ ասել, որ մենք հապկից ակնկալիք չունենք, ես ի պատասխանան հարցին արդյոք դիմելու ենք հապկին, ասել եմ այս պահին այդպիսի անհրաժեշտություն չկա եւ եթե որևիցե գործողություն իրականացնելու կարիք լինի, մենք այդ գործողությունները եւ միջոցառումները կիրականացնենք։ Պատասխանս այդ առումով նույնն է։ Ես նաեւ շարունակում եմ պնդել, որ մեր շահերի, մեր գոյության, մեր ժողովրդի գոյության համար մեկ երաշխավորը եղել է, կա ու շարունակելու է մնալ մեր կամքը, մեր բանակը։ Շնորհակալություն։ Ինչ քայլեր է Ռուսաստանի։ Ռուսաստանից ավելի առաջ ինչ քայլեր եք ապահովում։ Ես ձեր այդ հարցին 2 անգամ արդեն պատասխանեցի։ Շնորհակալություն։ Կոնկրետ քայլերի մի հարց էլի խաղապահների հետ կապված մի փոքր շահարկումների տեղիքը եղավ, սխալային հասկացել, առհասարակ դուք հավանական համարում եք, որ նման հարց հնարավոր է մեր օրակարգում։ Այստեղ ես պիտի երկրորդեմ վարչապետ Փաշինյանի պատասխանն առ այն, որ այդպիսի հարցերը կարող են քննարկվել ավելի լայն ԵԱԿ-ի խմբի համանախագահության շրջաններում։ Շնորհակալություն։